Սիրելի աշակերտներ, հարգելի հայրենակիցներ, 2019 թվականի աշնանը Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունը և Գաբրիել Սունդուկյանի անվան Ազգային Ակադեմիական թատրոնը իրականացրեցին մի շատ կարևոր կրթական մշակութային ծրագիր, որ կոչվում էր «Դասարան գումարած դասական»։ Ցավոք սրտի մենք չկարողացանք ներառել այս ծրագրի մեջ մարզերը եւ մեզ շատ էին գրում եւ ինչու՞ չէ նաեւ իրենց դժգոհությունն էին արտահայտում այն քաղաքացիները, ովքեր ապրում են Երևանից դուրս։ Այսօր այս ծանր եւ բարդ ժամանակահատվածում մենք դարձյալ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարության հովանավորությամբ համատեղ իրականացնում ենք «Դասարան գումարած դասական» ծրագրի առցանց տարբերակը։ Այսպիսով հնարավորություն տալով ոչ միայն Երևանի, ոչ միայն մարզերի, այլ ընդհանրապես ողջ աշխարհում գտնվող հայ աշակերտ աշակերտուհիներին ծանոթանալու թատրոնին, թատերարվեստին շատ ավելի մոտիկից։ Այսօր այս կարևոր օրն ենք մենք մեկնարկում «Դասարան գումարած դասական» նախագիծը։ Մարտի 27-ը թատրոնի միջազգային օրն է։ Ես օգտվելով առիթից շնորհավորում եմ իմ բոլոր գործընկերներին, թատրոնի բոլոր նվիրյալներին, թատրոնի բոլոր սպասավորներին։ Եվ մեծ հույս ունեմ, որ այս ծրագրի միջոցով մենք վաղը ունենալու ենք շատ ավելի հարուստ, շատ ավելի հզոր հանդիսատեսի համայնք։ Սիրելի աշակերտներ եւ ոչ միայն, յուրաքանչյուր երկու շաբթի, չորեքշաբթի եւ ուրբաթ օրերին դասարան.դասական Facebook-յան էջում կարող եք հետևել մեզ, ակտիվորեն գրեք ձեր հարցերը, բնականաբար կտեղեկանաք նաեւ մեր դասացուցակի մասին, կլինեք մասնակիցը եւ վերջում ամենաակտիվ մասնակիցները կունենան շատ կարևոր նվեր Գաբրիել Սունդուկյանի անվան Ազգային Ակադեմիական թատրոնի կողմից։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ մարտի 27-ի կապակցությամբ եւ «Դասարան գումարած դասական» ծրագրի արդեն առցանց դասընթացներին մաղթում եմ բարի ընթացք։ Իսկ քիչ անց նախարար Արայիկ Հարությունյանի խոսքից հետո սիրով հրավիրում եմ միասին դիտելու 2019 թվականին նկարահանված «Դասարան գումարած դասական» ծրագրի մասին պատմող ամփոփիչ ֆիլմը։ Սիրելի բարեկամներ, այսօր մարտի 27-ն է, թատրոնի միջազգային օրը, եւ ոլորտի բոլոր մեր գործընկերներին շնորհավորում եմ այս տոնի կապակցությամբ եւ յուրաքանչյուրիս եմ շնորհավորում այս տոնի կապակցությամբ, քանի որ թատրոնը մեր կյանքում շատ կարևոր դերակատարություն ունի։ Գիտեմ, որ այս օրերին թատրոնը նույնպես մեծ դժվարություններ ունի, եւ մենք հավատացած ենք, որ այն նախագծերը, որ այս օրերին իրականացնում ենք առցանց ծրագրերի միջոցով, միանշանակ նպաստելու է ոլորտի զարգացմանը, եւ այս բարդ օրերը անցնելուց հետո արտակարգ դրության վերացմանը զուգընթաց մեր հանդիսատեսը առցանց տիրույթից գալու է թատրոններ եւ վայելելու ձեր գործի արդյունքները։ Այնպես որ նորից շնորհավորում եմ ձեզ, մենք այսօր մեկնարկում ենք մի շատ կարևոր նախագիծ, մենք խոսել ենք սրա մասին, «Դասական պլյուս դասարան» նախագծի մասին, անցած տարի Երևանի աշակերտների համար այն իրականացվեց, այս անգամ արտակարգ դրության պայմաններում մենք այն իրականացնում ենք առցանց եւ վստահենք, որ նախագիծը նույնքան հետաքրքիր է լինելու, որքան նախորդ տարի։ Սյունով ես ծրագիրը համարում եմ բացված։ Ոչ այս վերնագրով, բայց գաղափարը, ծրագրի գաղափարը ինձ տանջում է տարիներ շարունակ, թե ինչն է թատրոնի կարևորությունը, որն է արժեքը, ինչու պետք է մարդիկ գնան թատրոն, եւ ի վերջո ինչպես պիտի ձևավորվի թատերական համայնքը։ Երբ Արախզմալյանը նշանակվեց փոխնախարար, ես արդեն վստահ էի, որ մարդը կհասկանա իմ ցավը, իմ ասելիքը։ Վարդանը առաջարկեց, որ անենք մի կրթական ծրագիր, որտեղ իսկապես
հնարավորություն տանք ճանաչելու թատրոնը, ես միանգամից այդ ձևակերպումը եկավ դասարան պլյուս դասական։ Okay, ես մտածում եմ դասար թատերական դասամիջոց, բայց դասարան պլյուս դասականն էլ շատ հետաքրքիր է եւ անմիջապես վերցրեցի այդ վերնագիրը, գողացա իրենից լավ առումով, բայց այդ վերնագրի մեջ դրեցի այն անհանգստությունը, որ տարիներ առաջ ինձ տանջում է։ Մենք մեր առաջ խնդիր ենք դրել օգնել պատանիներին կողնորոշվելու նաև մասնագիտության հարցում։ Ոչ ֆորմալ կրթության մասին է խոսքը, որը շատ ավելի հեշտ ընկալելի է, լրացուցիչ է, բայց մեր նույն ժամանակ ավելի գունեղ է, ավելի ազատ է իր սահմաններում եւ ավելի հրապուրիչ է։ Եվ գիտեք, թատրոնը առաջ մղող մարդիկ հենց թատրոնի շուրջ հավաքված մարդիկ են։ Թատրոնի բարեկամներին մենք թատրոնի շուրջ պիտի փնտրենք։ Թատրոնը պետք է մոտ լինի հանդիսատեսին, այնպես որ այս ծրագիրը դա մեկ քայլ առաջ բացում է իր դռները, թատրոնը բացում է, մոտենում է, ասում է՝ եկեք, ծանոթացեք, տեսեք։ Ի վերջո ես ուր եմ տանում այս ամենը։ Չի կարող լավ հասարակությունը չունենալ ձևավորված հանդիսատես եւ լավ թատրոն։Ունեցանք մոտ 250 հայտ եւ սա մեր համար իսկապես ձեռքբերում է։ Մոտ 250 դիմորդ մի ծրագրի, որը չունի պատմություն։ Դա նշանակում է, որ այն ինչ որ մենք նախաձեռնել ենք իսկապես իմաստավորվում է։ Մեծագույն ուրախությամբ եմ ընդունել այն լուրը, որ 250 եւ ավելի դիմորդ կա։ Ես վստահ եմ, որ մյուս տարի կրկնապատկվելու, եթե ոչ եռապատկվելու է դիմորդների քանակը, որտեղ նոր-նոր մեկնարկող ծրագրին, եթե դիմում է այսքան աշակերտ, սա արդեն շատ ոգևորող է։ Մենք սկսում ենք դասարան պլյուս դասական մասնագիտական խորք ունեցող, բայց կարճաժամկետ դասա ծրագիրը, որը կտևի 5 օր։ Այսօր մասնակից է Երևան քաղաքի ավելի քան 40 ավակ դպրոց։ Այսօր այս 250 աշակերտների մեջ չկան եւ չեն լինելու հաղթողներ կամ պարտվողներ։ Այն 60 հոգուն, ում որ կընտրի մասնագիտական հանձնաժողովը, նրանք կշարունակեն դասերը, բայց մենք կապը չենք կտրի մյուս 190 աշակերտների հետ։ Սունդուկյան թատրոնի, Մայր թատրոնի դռները բաց են, դուք միշտ մեզ հետ կարող եք կապի մեջ լինել։ Ձեզ տրվելու է 1 ժամ ժամանակ։ Դուք գրելու եք հետևյալ թեմաներից որևէ մեկը ձեր ընտրությամբ. իմ սիրելի արտիստը, իմ սիրելի արտիստուհին, իմ սիրելի թատրոնը, իմ սիրելի գրական հերոսը։ Մտածեք բաց, անկեղծ, հանգիստ, որովհետև մասնագիտական հանձնախումբը գնահատելու է մեկ կարևոր բան՝ ձեր անկեղծությունը եւ ձեր մաքուր ընկալումը արվեստի վերաբերյալ։ Ծրագիրը ամբողջապես հովանավորվել է Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարության կողմից։ Շնորհակալ եմ եւ ծրագրի բացումը ազդարարելու համար խոսափողը տրամադրեմ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարար պարոն Արայիկ Հարությունյանին։ Խնդրեմ։ Սիրելի աշակերտներ, սա հերթական մեր կրթական մշակութային նախագծերից են։ Ուհերի եւ մասնագիտությունների ընտրության հարցում մենք ունենք իներցիոն գործընթացներ եւ այս նախագիծը կոտրելու է այդ իներցիան եւ մեր աշակերտները գիտակցված գնան եւ որ ամենակարևորն է, մեր աշակերտները շփվելու են ոլորտի հայտնի մասնագետների հետ։ 2020 թվականի սկզբին նախագիծը կդառնա համապետական եւ մենք կարող ենք ընդգրկել նաեւ մարզերը։ Նորից շնորհավորում եմ այս միջոցառման կապակցությամբ եւ նախագծին մաղթում եմ բարի ընթացք։ Շնորհավոր բոլորիս։ Ներկապային դարմացությունը քիչ է, սակայն հենց նստեք շարադրություն գրելու ճակատի մաքսիմալի։ Բնականաբար կա լարվածություն, բայց ուրախ եմ, որ մասնակցում եմ նման ծրագրի։ Ես վստահ եմ ուժերի մեջ, գիտեմ, որ շարադրությունը լավ է լինելու։ Այս պահից սկսած
դուք ունեք ճիշտ 1 ժամ ժամանակ ընտրելու թեման եւ գրելու շարադրությունը։ Ձեզ բարի ընթացք։ Ծամա շատ անսպասելի ձևով այդ ընտրապուլի ժամանակ նախարարը հայտարարեց, որ գարնանը շարունակվելու է եւ մարզերն են ներառելու։ Ես հաճելի անակնկալ էր, կարծում եմ նախարարն անձամբ տեսավ հետաքրքրության ուժը, ծավալները։ Ուրախալի լուր էր, որովհետեւ այս ընթացքում, երբ մենք հայտարարեցինք ծրագրի մասին, հայտեր ստացանք նաեւ մարզերից եւ տեսանք, որ կա ցանկություն։ Ծրագիրը պիտի լինի շարունակական, ծրագիրը պիտի լայնվի, որովհետև իրականում ոչ միայն թատրոնն ենք ներկայացնում ավագ դպրոցների, դասարանների աշակերտներին, նրանք այս ծրագրի միջոցով շփվում են նաև մեր արժեքների հետ, վաստակ ունեցող մարդկանց հետ, իսկ այս հաղորդակցությունը կարծում եմ նույնքան կարևոր է, որքան հենց բուն թատրոնի հետ առնչվելը։ 60 աշակերտ կընտրվեն եւ 5 օր կապրեն Սունդուկյան թատրոնում։ Ես ուզում եմ, որ փոխվի նրանց ընկալումը թատրոն երևույթի մասին։ Այս 60 աշակերտները 1 տարի ստանում են ազատ մուտքի արտոնագիր ազգային ակադեմիական թատրոն։ Ոչ միայն իրենք, իրենց հետ բերելով նաև հյուր։ Բարեբախտաբար ամեն ինչ արվում է պրոֆեսիոնալ մակարդակով, մեծագույն պատասխանատվությամբ եւ ես սա համարում եմ նաեւ իմ հաղթանակը, համարում եմ նաեւ բնագավառի ձեռքբերումը եւ այս լրջությունը, եթե մենք կարողանանք ծրագրի միջոցով ներարկել մեր կրսերներին, ես կարծում եմ, որ դա քիչ գործ չէ։ Այսինքն փոխել թատրոնի ըմբռնումը, զավեշտական այդ խաղերից եւ հաղորդումներից շեղենք դեպի լուրջ մասնագիտություն, դեպի լուրջ արվեստ ըմբռնումը։ Եթե ես ասում եմ, որ հանդիսատես ենք ուզում ձևավորել, դա չի նշանակում, որ մենք այսօր խիստ դժգոհ ենք մեր հանդիսատեսից։ Չէ, ունենք որոշակի հանդիսատես, ունենք հավատարիմ հանդիսատես, բայց միշտ պետք է առաջ նայենք։ Եվ ես վստահ եմ, որ մեր երեխաները մտնելով այս բովի մեջ դուրս են գալու էականորեն հարստացած։ Հարգելի մասնակիցներ, մեր ժամանակը արդեն սպառվում է, խնդրում ենք ամփոփել ձեր մտքերը։ Սիրելի գործընկերներ, մենք սկսում ենք մեր ծրագրի երկրորդ փուլը։ Պետք է այսօր ինչ որ կարդացել ենք, ամփոփենք։ Հասկանանք, ովքեր են 60 աշակերտները, որոնք պիտի համարվեն հաղթող կամ համարվեն ծրագրի իրական մասնակիցներ։ Տախտակին պայմանական գրենք երկրորդ փուլ։ Հաստատ չմոռանանք գրել։ Չնայած այստեղ ես կասկած չունեմ, հարցը սա չի։ Լավ, ծրագրի շուրջ մեծ ակտիվություն կա։ Եթե մենք կանխատեսում էինք, լավ, ենթադրենք 100-120 լավագույն դեպքում մասնակից, մենք այսօր ունենք արդեն 250 մասնակից։ Դուք որպես մասնագետներ ասեք, թե ովքեր են առավել արժանիները, որոնց համար մենք պետքա ռեսուրսներ ծախսենք։ Մենք երեխեքի աշխատանքները դիտարկենք հետևյալ չափորոշիչով։ Ինչքանով է ինքնուրույն, ինչքանով է ինքնատիպ եւ ինչքանով է պարզ եւ հետաքրքիր մտածում։ Խնդրեմ, ձեր առաջարկները։ Քանիսն են ձեզ մոտ։ 28։ Դուք մանը։ 14։ Դուք Սառա։ Մենք 10։ Եվ այստեղ ինձ մոտ 3-ն են, 55-ն են, որոնք միանշանակ բոլորս երաշխավորում ենք, հա՞։ Սառա ջան, դուք ինչ կասեք։ Իմ պատկերացմամբ արվեստ մտնող կամ արվեստի հետ շփվող մարդը չպիտի լինի կաղապարված, պիտի փորձի այդ դրված սահմաններից մի փոքր ավելի դուրս նայել։ Ազատ պիտի լինի, ազատ իր մտածողությամբ պիտի, իր տեսակով պիտի ազատ լինի։ Այո, եւ հատկապես մեծ ուշադրություն եմ դարձրել այն աշխատանքներին, որտեղ կար հուզականություն, որտեղ կար սեփական փորձ,
որտեղ իրենք նկարագրում են ինչ որ մի դրվակ, որը իրոք իրենց հետ պատահել է եւ դա շատ անմիջական է։ Այսինքն գնահատել եմ անմիջականությունը, մտքի ազատությունը եւ սեփական կարծիք ունենալու կարողությունը։ Հրաշալի է։ Ձեր երաշխավորության շնորհակալություն։ Ես ուղղակի մի երկուտով կարդա ես աշխատել։ Ձեզ ժողովրդելու համար ես կարող էի գրել, որ իմ սիրելի թատրոնը հենց Սունդուկյանն է։ Բայց դա այդպես չէ։ Եվ չգիտես, թե ինչու, ես համոզված եմ, որ ձեզ հենց դա դուր կգար։ Հավատացած եղեք։ Ինձ համար դժվարություն չի ներկայացնում ընտրել տրված շաբլոն թեմաներից մեկը եւ գրել հնարավոր է ոչ հրաշք շարադրություն օգտագործելով լիովին գրական բառապաշար, բայց ի տարբերություն մնացածի իմ նպատակը այս մրցույթում հաղթելը չէ, այլ մասամբ ինքնաարտահայտվելը եւ հասարակությանը իմ կարծիքը հասցնելը։ Ես շատ-շատ էի սպասում, որ այսպիսի աշխատանքներ կլինեն, իրենց տարիքը հաշվի առնելով, իրենց մաքսիմալիզմը։ Առաջարկում եք վերցնենք այս աշխատ։ Ես հաստատ, եթե չվերցնեք, ես ձեզ գտնելու։ Ես համաձայն եմ։ Այս ուղղակի ես ծրագիրը չեմ կարողացել կարդալ։ Իմ սիրելի Պամելա, կխնդրենք մյուս անգամ հասկանալի ընթերնելի ձեռագրով գրել։ Օրինակ սա, ասում է թատրոնը ատում էի, մինչև այն պահը, որ եղբայրս եկավ ինձ համոզեց ու զորով թատրոն դարավ։ Այդ օրվանից ասում է, ես զգացի, որ իմ հոգում մի բան տեղաշարժվեց, սա արյունս։ Հենց մենք սա ենք ման գալիս, ժողովուրդ, մենք սա ենք ման գալիս։ Տվեք, տվեք, Անուշյան, տվեք։ Որպես ամփոփում ես առաջարկում եմ գնանք հետևյալ ճանապարհով։ Սաթինիկ ջան, մի հատ դուր տեսնենք բոլոր ընտրված աշխատանքները։ Առաջարկս հետևյալն է։ Մենք արդեն կարող ենք հստակ ֆիքսել, որ արժանիները ավելի շատ են, քան մենք պատկերացնում էինք։ Առաջարկում են բոլորս եւս մեկ անգամ կարդանք ընտրված արդեն 60-նանց աշխատանքները։ Առայժմ վիճելիները թողնում ենք մի կողմ, միանշանակ ոչերը արխիվացնում ենք, բայց անպայման պահում ենք, Սաթինիկ ջան։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ այս երեխեքին, որոնց դեռ լսենս բոլորս չենք նայել, շնորհավորում եմ եւ կարծում եմ, որ իրենք մեր ծրագրից հետո ավելի հարստացած են գնալու։ Հիմա Արթար էր, ով համաձայն է, որ Արթար էր, թող պլյուս դնի։ Գեր պլյուս Արթար։ Շարադրությունները, որոնք գրվել են, մտածելու շատ տեղիք են տալիս։ Ինչի մասին են գրում մեր աշակերտները, որն է նրանց պատկերացումը թատրոնի, դերասանի, եւ իհարկե այդտեղ մենք տեսնում ենք, որ խնդիր ունենք։ Կան եւ շատ արժանավոր մարդկանց մասին գրված շարադրություններ, բայց ընդհանուր առմամբ մենք թատրոնը վարկաբեկումից փրկելու խնդիր ունենք։ Այսինքն մենք արժեքները ճշտելու եւ թատրոնի ճշմարիտ պատկերացում ձևավորելու խնդիր ունենք, որ հասկացնենք մեր կրտսեր սերնդին, որ թատրոն կոչվածը դա շատ լուրջ, խորը, բարդ ոչ միայն արվեստ է, այլև արդյունաբերություն է։ Իմ նպատակը այն է, որ Գաբրիել Սունդուկյանի անունը կրող ազգային ակադեմիական թատրոնը պիտի շարունակի զարգանալ, պիտի շարունակի կատարելագործվել եւ պիտի դառնա թատերական ինքնատիպ կենտրոն եւ Հայաստանի թատերական աշխարհի այցեքարտը։ Սպասում էի հաղթանակին, անկեղծ ասած, ու ինձ համար այդ շատ կարևոր էր։ Երբ իմացա, որ հաղթել եմ, ուրախությանս չափազանց չկար։ Սկսեցի տան մեջ վազուզել ու բոլորին ասում էի, անցել եմ, շատ ուրախ եք։ Շարադրությունս գրել էի տիկնիկայինի մասին։ Տիկնիկայինը հրավիրեց ինձ թատրոն եւ պարգեւատրեց թատրոնի բարեկամ կրծքանշանով։ Ինչ եմ ես անձամբ ակնկալում այս նախագծից։ Վերաբերմունքի լրջացում պատանիների շրջանում թատրոն կոչված երևույթի հանդեպ։ Ապահովել մի միջավայր, որտեղ մեր նոր կյանք մտնող մարդիկ
շփվեն մեր միջավայրի լավագույն դեմքերի հետ եւ ուղենիշ վերցնեն ոչ թե քրեական հանցագործներին, այլ այս մտավորականներին, արվեստագետներին։ Լսեն լավ հայերեն, լսեն հետաքրքիր միտք, ինքնատիպ դատողություն եւ հասկանան, որ կյանքը կազմված չէ միայն այն դասագրքերից եւ այն հարաբերություններից, որ նրանք տեսնում են դպրոցում, որ կյանքը շատ ավելի լայն, ավելի բարդ, երբեմն նաեւ ավելի հետաքրքիր իրականություն է։ Մենալու են թատրոնի պատմության օր, հպարտությամբ կարող ենք ասել, որ դինելու եմ առաջին դասախոսությունը Հենրիկ Հովանիսյանին եմ, կներկացնի ընդհանուր թատրոն երևույթը ներտարբեր հետաքրքիր պրիզմայով։ Նախասկիզբը թատրոնի դերասանն է, առանց ռեժիսորի թատրոն կարող է լինել, առանց նկարչի կարող է լինել, առանց երաժշտության կարող է լինել, նույնիսկ առանց բեմի, առանց դեկորի, առանց շենքի էլ կարող է լինել, եթե կա դերասան։ Թատերագետները, արվեստագետները, դերասանները բավականին ճիշտ եւ գեղեցիկ կերպով են վարում դասը։ Շատ տպավորված եմ դասից, որովհետեւ անասելի գաղտնիքներ ենք իմանում, բացահայտում։ Մենք չենք կարող խոսել միայն արվեստի մասին, մենք չենք կարող միայն խոսել արտարվեստի մասին, մենք պետք է խոսենք ամեն ինչի մասին։ Եվ այո, այդ ամեն ինչ կան, չէ՞, թատրոնի շուրջ, եւ այդ ամեն ինչն է ձևավորում թատրոնը։ Եվ երբ որ մարդիկ շատ հաճախ ասում են, թատրոնը մեռնում է, թատրոնը մեռնում է, չէ։ Մենք պետք է մեր երեխեքին ասենք, որ այդ մարդիկ սխալ են ասում, ոչ թե թատրոնն է մեռնում, այլ գուցե թատերական համակարգ է մեռնում։ Գուցե ինչ-որ թատրոններ են դադարում գոյությունը, բայց թատրոն երևույթը չի մեռնում։ Հովհաննես Աբելյանն ասում էր, լուցկու տուփի վրա էլ կխաղացնում էր դերասանը։ Ուրեմն նախասկիզբը սա է, միշտ եւ միշտ։ Եվ թատրոնի ծաղկման ժամանակներում կենտրոնը եղել է դերասանը, դերասանը կենտրոնը եղել թատրոնը եւ ծաղկել է։ Խցիկի առաջ հայտնված յուրաքանչյուր համարձակը սկսեց ընկալվել որպես դերասան։ Անեկդոտ պատմողը ընկալվեց որպես լավ դերասան, բայց դա այդպես չէ, դա այդպես չէ։ Կերպարաստեղծումը, կերպարի մարմնավորումը, դրանով հասարակական կյանքում էական փոփոխություններ, զգացմունքներ առաջացնելը, սա բոլորովին այլ արժեք է։ Այն մենք պետք է խոսենք իրական արժեքների մասին։ Գիտեք ինչ, բեմ եկողը հարցը տալիս ենք այսպես. դու գրիմանոցից ես եկել, թե կյանքից։ Եթե գրիմանոցից երեսդ ներկել եկել ես եւ չունես մտքումդ ոչինչ, չունես խնդիր, չունես կենսագրություն, ներողություն, ուրեմն դու դիակ ես, ոչ ավել, ոչ պակաս։ Որպեսզի կենթանանաս, դու պետք է որոշես քո անցյալ կյանքը, քո կենսագրությունը, քո խնդիրը, ինչից ես խուսափում եւ ինչի ես ձգտում, եւ այդ ժամանակ արդեն քո կերպարանքը կիմաստավորվի։ Մարդուս ներկայությունը, հրապարակային ներկայությունը բեմում կարող է արդարանալ միայն այդպես։ Նոր մոտեցում աշակերտի համար, որ գրեթե ոչինչ չգիտի թատրոնի մասին, եւ 5 օրվա ընթացքում պետք է հասկանա, ինչ է թատրոնը, որն է թատրոնի պատմությունը, ինչ է ռեժիսորական մոտեցումը, որն է դերասանի վարպետությունը։ Դերասանի վարպետության մեջ բոլորովին կարևոր չէ, թե դու ինչ ես ցույց տալիս, կարևոր է թե ինչպես ես ցույց տալիս։ Բայց դերասանը խոսում է, չէ՞, վերջին հաշվով տեքստ է ասում։ Տեքստը ամենավերջին գործիքն է, որ միանում է դերասանին։ Ամենավերջին գործիքն է, մինչև մարմինը այդ տեքստը պատրաստ չլինի ասելու, այդ տեքստը անիմաստ է։ Մարմինն է, որ նախև առաջ խոսքը կառուցում է, նոր վերջին պահին թռնում է խոսքը։ Երբեմն նույնիսկ շատ վարպետ դերասաններ տեքստի որոշ մաս չեն ասում, բայց հանդիսատեսը ամբողջը լսում է, որտեղ մարմինը արդեն ասում է։ Հիմա նայեք, ինչ է կատարվում։ Այս մարդը, որ այսպես ուղիղ ծիկ կանգնած է եւ այսպես տիտիս խոսում է ձեզ հետ, չէ՞, հիմա դառնում է բոլորովին ուրիշ մարդ ընդհանրապես։ Ձա արդեն ուրիշ մարդ։ Ինչ արեցի, ընդամենը մարմինս մի քիչ ձևափոխեցի։ Հիմա եթե սրան ես քայլվածքն եմ ավելացնում, ուրիշ մարդ է արդեն։ Հիմա փոխում ենք, հակառակ, գնաց ուրիշ մարդ։ Սա արդեն բոլորովին ուրիշ մարդ։
նրա դեմքի արտահայտությունները ուրիշ։ Դավիթ Հակոբյանի շնորհիվ ես բարձեցի, որ մարդու համար անկարող բաներ չկան։ Բացահայտեցի նաև, որ պետք է մարմնով եւ ուղեղով աշխատի դերասանը։ Ու ասաց, որ եթե դերասան ես, ուզում ես ընտրես այդ մասնագիտությունը, պետք է քայլելուց ուշադիր լինես մարդկանց, նրանց այդ սենց ասած կոփի անես նրանց շարժու ձևը։ Ու ես էլ եմ շատ արել, մտածել ինչ ձևի մարդ է, ինչ բնավորություն ունի, դեմքին նայելով։ Ու հիմա ավելի շատ կփորձեմ, ուրեմն դա շիզոֆրենիա չի, դա պետք է մասնագիտությանը։ Բեմում ամենամեծ ապուշությունը արեք հավի լրջությամբ եւ դրանից թատրոնի հոտ է գալիս։ Հիմա հավ տեսել եք բոլորը։ Հիմա պատկերացրեք հավը ինչ լուրջ կենթանի է, շատ լուրջ է ինքը։ Շատ լուրջ է ինքը։ Հիմա եթե ես սա անում եմ որևէ կերպարի վրա, արդեն հետաքրքիր։ Կատուները լուրջ չեն, կատուները ընդհակառակը թքած ունեն շրջապատի վրա, ոչ մի բան չի ազդում նրա վրա։ Սա բնավորություն է, չէ՞։ Մի կատու ունեինք, ուրեմն մի օր այսպես իր համար այսպես պարկած է այդ բանի վրա, այսպես պոչնենս խաղացնում է։ Ես արդեն շատ մոտ եկ, որ արևից փախնի, էլի ստվերին եկ, շոկ է։ Ասի, փշ, թքած ունի, պոչը իր համար։ Մենք վարունգի կտոր սեղանից վերցրեցի, ու շրախ կպեցած, գնես տեղից, սենց եղավ։ Պարկեց, շուրեկան գանիստեղ լավա, նորից պարկեց։ Սա էլ է բնավորություն, ծերացած շան դեմքի արտահայտությունը շշմելու։ Ունքերը կախվել են։ Բայց ինքը գիտի, որ ինքը շուն է, բանացավ դի հաչա։ Հաչալն չի գալար։ Տխուր, սա ծերացած մարդու վառ կերպար է։ Սա այն տարիքն է, որտեղ դեռ մենք կարող ենք միջամտել։ Միջամտել զգուշ, հարգանքով, բայց նաև ներարկենք ավիշ ու սերմեր գցենք, որոնք հետո անկախ մեզնից աճելու են եւ լավ արդյունքներ են տալու։ Մենք դեռ հնարավորություն ունենք միջամտելու այդ աշխարհ եւ ընդլայնելու այդ աշխարհը, հետո այդ հնարավորությունը չի լինել։ Ամենակարևորը, որ ես համարյա դատարկ հայացք չտեսա, նշանակում է նրանց հետաքրքիր է դա։ Մարմնի մի շարժումով, մի միմիկայի փոփոխությամբ դառնում է լրի ուրիշ մեկը։ Հենց Դավիթ Հակոբյանի շնորհիվ ես կարողանամ ամեն ինչ համարձակորեն անել։ Ես դերասան եմ ուզում դառնալ եւ իր խորհուրդները ինձ շատ օգնեցին։ Եվ երիտասարդներն են ավելի հարստանում դրանից, եւ արդեն կոնկրետ գիտեն ինչի մասին է խոսքը, որ գնում են թատրոն, գնում են սիմֆոնիկ համերգ, շատերը գնում են սիմֆոնիկ համերգ, չգիտեն ֆլեյտան որնա, ջութակը որնա։ Ցավոք սրտի մենք մեր ուսանողներին երբեմն պրիմիտիվ բաներ ենք ստիպված լինում սովորեցնել, որ իրենք պետք է սովորած լինեին արդեն դպրոցում։ Ոչինչ, շատ ուրախ եմ, որ Մայր թատրոնում եք այս պահին ոչ որպես հանդիսատես, այլ մարդիկ, ովքեր ուզում են խորքից ծանոթանալ թատրոնի հետ։ Թույլ տվեք փոքրիկ էքսկուրս անեմ իմ մասնագիտության մեջ։ Սա հրաշալի մի մասնագիտություն է, որի միջոցով դուք կարող եք ամիսը 1 կամ 2 անգամ լինել թակուհի, լինել սպասավոր, լինել բազմազավակ մայր, լինել մարդասպան, լինել անհույս սիրահար կամ սիրահարված մի աղջիկ։ Վերջը, ասածս ինչ է, որ կարող եք տարածության եւ ժամանակի մեջ ճամփորդել։ Սա հրաշք մի մասնագիտություն է։ Մշակույթը պետք է լինի առօրյայի մաս, մշակույթը պետք է լինի կեցվածք, պետք է լինի վարքագից, մշակույթը պետք է լինի խոսք ու բառապաշար, մտածելու կեր, որովհետեւ եթե մենք ներքևում չենք ապահովել մշակույթի տարբեր շերտերը, վերևի շերտը միշտ ունենալու է հիմքի խնդիր։ Այսինքն գեղարվեստական մշակույթը դա բարձրագույն մակարդակն է մշակույթի, բայց մենք պիտի նրա այսպես հիմքը նախապատրաստենք, որ տանիքը ավելի ամուր ծյուների վրա լինի։ Հիմա պատկերացնում ենք, որ մենք կանգնած ենք մի տեղ, որից են կողմ անդունդը։ Հիմա փորձում ենք զգալ այդ անդունդը։ Զգույշ, մի փոքր շարժում ընկնում ենք անդունդը։ Դրեցինք հետ,
Հենց դրեցինք հետ բոլորս միասին լծրեցինք անդունդը մեր ձայնով։ Գնաց։ 1 2 Բազմաթիվ խնդիրներ է լուծում այս ծրագիրը, բայց մի արժեքավոր բան է ստեղծում, դա թատերական համայնքն է, որը հետագայում տարիների ընթացքում իր պահանջկոտությամբ, իր իմացությամբ, իր բծախնդրությամբ բարձրացնում է թատրոնի որակը։ Եկեք պատկերացնենք, որ սա գրքերի կապոցը, շատ ծանր, անհնար է համարյադա տեղաշարժել, հիմա ձեր խնդիրն է տանել այնտեղ տուն բաների մոտ, վերցրեցին, շատ ծանր, աներևա կայելի ծանր, ապրես մի խաղա, ուղակի վերցրու ծանր, ահա, ապրես, գիտեք, ես են մարդկանցից եմ, որ սիրում եմ ես սերունդը, իմ աղջիկ էս տարիքին է և ես սիրում եմ իրենց, իրենք բաց սերունդ են, բաց անկեղծ երեխեք են, բայց այսօր ես հասկացա, որ նաև լիքը բան գիտեն թատրոնի մասին և արվեստասեր են երեխեքը։ Այսօր ես եւս մեկ անգամ համոզվեցի, որ ամենագլխավոր բանը, որ յուրաքանչյուր դերասան պետք է ունենա, դա կենտրոնացման զգացումն է, որովհետև հենց դրանից է գալիս այն ամենը, ինչին որ նա կարող է հասնել։ Նելի Խելանյանի դեպքում հոգի, մարմին կամ շատ տարքիր է, ամեն ինչը պետք է միաձուլես և ունենաս քոնը։ Ինձ թվում է այս ամենը պետք է ավելի շարունակական բնույթ կրի, որովհետև իրոք շատ գոհ են բոլորը և ոչ միայն ես, խոսում եմ բոլորի առումից, ինձ թույլ եմ տալիս, որովհետև գիտեմ բոլորի կարծիքը, իրոք էներգիայով լեցուն շատ լավ դասընթացեր։ Բաց են, տեսակոց են երեխեքը աշխատում և կարևոր չի, լավ են անում, վատ են անում, հավատում են իրենց արած, ինչ են հավատում, երեխեքը պատրաստ են, կնշանակի բաց են, իրենց հոգին բաց է, իրենք պատրաստ են աշխատելու, հիացած եմ, ուղղակի մեծագույն հաճույք եմ ստացել, հուզված եմ, լարված եմ և այդպես։ Թատրոնում մենք տեսնում ենք այն, ինչ իրական է, բայց դա իրականության պատրանքն է, դա խաղ է գրեք իրականության մասին։ Եվ ռեժիսորը այն մարդն է, որը փորձում է ստեղծել այդ խաղը, ներկայացում ասածը, որը տեղի է ունենում բեմում, ունի նաև մի դերակատար ևս, դա հանդիսատեսն է, մասնակիցը այդ խաղի, բայց միևնույն ժամանակ հանդիսատեսը մասնակիցը դառնում ներկայացման, երբ ստեղծվում է պայմանական իրավիճակ, բայց ինքը շատ նման է կյանքի, ասենք, մի րոպե արի, նստի ես սև ձին ու քշի, ահա, միչև ինքը չհավատա, որ սա սև ձիա, դուք էլ չեք հավատա, հա, ռեժիսորը ստեղծեց առաջադրվող իրավիճակը, այո, և նա սկսեց ես ձիու նման քշել այդ ձին, հա, ու գնաց, ու մենք տեսնում ենք, որ դուք դարձակ մասնակիցը ռեժիսորի ստեղծած մտնոլորդի։ Ես շատ եմ ցանկանում ռեժիսոր դառնալ և վստահ եմ, որ այս խորտները ինչ հատ կօգնի հետագայում։ Շատ ուրախ եմ, որ մի անտարբեր հայացք չտեսա, տեսա հետաքրքրված մարդկանց, հետաքրքրված աչքեր, այն երեխաները, որոնք ավելի շատ հաճախում են թատրոն, նրանք հետագայում դառնում են լավ քիմիկոսներ, լավ դերասան, ֆիզիկոսներ, լավ գիտնականներ, պարտադիր չի, որ դերասան և ռեժիսոր դառնան, այսինքն սա ներդրում է ապագայի մեջ, սա շատ լուրջ բիզնես է։ Սովորեցինք, թե ինչ բան է չորրորդ պատը, սովորեցինք դերասանի հանդիսատեսի կապը, նրանց հաղորդակցությունը և այլ շատ բաներ, որոնք կյանքում մեզ պետք կգան։ Սա բեմի կուլիսներն է, մենք պետք է խոսենք, ինչպես է կազմակերպվում թատերական գործը, ինչպես է գաղափարը դառնում իրականություն, նրա բոլոր շրջափուլերով,
որովհետև թատրոնում ամեն ինչ է կարևոր եւ ամեն ոք է կարևոր։ Դա ծանր, ամենօրյա աշխատանք է եւ այսաների մասին պետք է մարդիկ իմանան։ Բեմի վրա դրված է Պեպո ներկայացման դեկորացիա։ Այս ներկայացումը մինչև բեմ հասնելը անցել է տարբեր արտադրական մասերով։ Դերասանից ոչ պակաս գործ չի անում բուտաֆորիստը կամ ռեկվիզիտը կամ բեմի բանվորը։ Այդ ծափահարություններից պակաս հաճույք չեն ստանում բեմի աշխատողները, ռեկվիզիտը, նկարիչը կամ լուսավորող օպերատորը կամ թե հնչյունային օպերատորը։ Այս երեխեքը, որոնք դեռ մի քանի օր է որ մշակույթ են ուսումնասիրում, տալիս են մասնագիտական կոնկրետ հարցեր, որտեղ մասնագետը սկսում է դժվարանալ պատասխանել հենց այդ պահին։ Կարելի ասել կյանքից երազանքն է եղել այդ բեմում գտնվել, այսօր այդ երազանքը կատարվեց, այդ դեկորները, ամեն ինչը դերասանի հոգեվիճակը պատկերացնել մինչև բեմ դուրս գալը, այդ ամենը ուղղակի հրաշալի էր։ Այդ պետք է խոսենք սրանց մասին, պետք է բացատրենք։ Եվ այս ամեն ինչը պետք է անենք բարձրակարգ մասնագետների օգնությամբ եւ ներկայությամբ։ Թատրոնը ենթադրում է գայական ազդեցություն։ Եթե դուք սկսեք ներկայացման ժամանակ վերլուծել թե ինչ եք նայում, դուք բաց կթողեք շարունակություն։ Արդյունքում մենք ընկալում ենք ճիշտ ներկայացումը այն ժամանակ, երբ ներկայացումից հետո սկսում ենք ամփոփել այն բոլոր տպավորությունները, որ ստացել ենք ներկայացման ժամանակ։ Ձեր համար հետաքրքիր լինելը կախված է նաև նրանից, թե ինչպիսի կապ կհաստատվի ձեր հետ։ Արդյոք կհուզի ձեզ, արդյոք կկպնի ձեզ, արդյոք թույլ կտա, որ դուք սեփական ներքին աշխարհը բացեք, թե սառը կթողի ու դուք կդառնաք պարզապես դիտորդ և ինֆորմացիա ստացող։ Մենք երբեք չենք ունենա քաղաքակիրթ հասարակություն, եթե չլինի այս անմիջական կապը, այս ինտերակտիվ կապը երիտասարդ սերունդի հետ։ Պարոն Բաբայանի դասախոսությունից բավական մեծ հաճույք ստացա եւ դրական լիցք էր։ Նրա ամեն խոսքը, ձայնի ելևէջները, ցանկացած պատասխանը բավականին տպավորիչ էր։ Այնպես չի լինում, որ միայն տալիս ենք, մենք հաստատ եւ վերցնում ենք։ Համենայն դեպս ես այսօր չգիտեմ ինչպես լսարան, բայց շատ ու շատ բան ստացա։ Մի առանձին օր տրամադրել ենք արվեստի տարբեր ճյուղերի հաղորդակցմանը թատրոնի հետ։ Ներկայացնելու ենք երաժշտություն թատրոն, նկարչություն թատրոն, բեմանկարչություն, բեմազգեստ, պաշտ թատրոն և գրականություն թատրոն սինթեզը։ Ինչ է տալիս այս խառնուրդները, ինչպես ճիշտ երաժշտություն ընտրել, ինչպես պարը թատրոնում ներկայացնել։ Սա նաև գիտեք մարդկանց ինքնավստահություն է տալու։ Սա նաև մարդկանց պատասխանատվության աստիճանն է փոխելու, ինքնուրույն աշխատելու, ինքնուրույն ինչ-որ բան ձևավորելու, գտնելու հատկություն է տալու։ Եվ դրանից հետո ուրեմն կապն է մնալու թատրոնի հետ։ Ասել եմ ու էլի կասեմ, սա ֆանտաստիկ ծրագիր էր, հիանալի հնարավորություններ։ Մենք հանդիպեցինք այնպիսի մարդկանց, այնպիսի մեծությունների հետ, որոնց կարելի է երազել նման մարդկանց հետ շփվել։ Ու դասախոսներն էլ մեկը մեկից հետաքրքիր էին վարում դասը, հատկապես տպավորված եմ Արմեն Էլբակյանի դասով, ռեժիսուրայի մասին։ Ամեն դասախոսության ժամանակ մտածում էինք, թե ես մեկը ռեժիսուրա, դերասան, թե բան կարող է բեմադրող դառնալ։ Դեռ չէի մտածել, որ կարող եմ դառնալ դերասանուհի, բայց այնքան հետաքրքրություն ունտա մեջս, որ չգիտեմ, այդքանից հետո պատկերացնում եմ ինձ որպես դերասանուհի։ Իսկապես բացառիկ ծրագիր էր եւ մեզ ավելին տվեց, քան մենք սպասում էինք։ Խոսքի մեջ ենք շատ բան հասկանում, սցենարի մեջ ենք շատ բան հասկանում ու հասկանում ենք, թե ես ինչքան բան եմ ես տալիս ամեն ներկայացում, ամեն դասախոսություն։ Եվ կարծում եմ շատ պետք կգա մեզ կյանքի ընթացքում եւ արդեն թատրոնի հանդեպ եւ սերը եւ հետաքրքրությունը արդեն շատ մեծ է։ Ինձ համար իդեալական արդյունքը կլինի այն, որ այս աշակերտները, անկախ նրանց ընտրած հետագա մասնագիտությունից, այս ծրագրով այնքան վարակված պետք է լինեն, որ վարակել իրենց ընկերներին, իրենց շրջապատին, իրենց ընտանիքներին եւ ինչու՞ չէ, տարիներ անց իրենք թատրոնի զարգացմանը նպաստեն, վերադառնան դեպի թատրոն, իրենց տերը զգան։ Դասախոսություններով չի ավարտվում այս հարաբերությունների ընթացքը։ Դրանից հետո մենք ճաշելու ենք միասին, զրուցելու ենք,
անկեղծ ենք լինելու, ստեղծելու ենք իսկապես առողջ եւ հարազատական մթնոլորտ, որից հետո միասին գնալու ենք ներկայացումներ նայելու։ Հիմնականում մեր թատրոնում, մայր թատրոնում, բայց կլինեն նաեւ այլ թատրոններ։ Նայելու ենք ներկայացումներ, հետո քննարկելու ենք դրանք։ Հաջորդ օրը դասախոսություններից առաջ փոքրիկ քննարկումներ ենք ունենալու, որպեսզի սովորեցնենք աշակերտներին ինչպես նայել ներկայացում։ Շատ տպավորված եմ ես ներկայացմամբ, իրա մեջ և ներառումեր հուզմունք և ուրախություն և ծիծաղ, ու մի ամբողջ հայ ժողովրդի կյանք ներկայացվեց։ Այսօրվա դասընթացից հետո հա որոշ ուրիշ աչքով է ավելի նաև ներկայացումը, բայց միևնույն է, դա ինձ չէր խանգարում վայելել այն։ Այն հազվագյուտ ներկայացումներից էր, որ չէի հասկանում ոնց ավարտվելու։ Ես նույնիսկ մի պահ հիսում է, թե գլխավոր հերոսը ինքը խելագարվել է այդ ցավերից, այդ ամեն ինչից, այդ ապրումներից, մի պահ նման կարծիք ունեի, բայց հետո արդեն հասկացա, որ բարի նոտայով ավարտվեց ու լավ է։ Լավ, շնորհակալություն եմ հայտնում Դասական Պլյուս դասարան ծրագրին, նման հնարավորություն ձեռնելու համար, շատ մեծ բավականություն ստացան ու շատ բան սովորեցին։ Սպասելիքները 100 անգամ առաջացած էին, չեմ փոշմանել որ եկել եմ, ու եթե սենց նախագծեր լինեն, էլի հետագայում կմասնակցեմ մեծիով։ Եվ գիտեք, սրանով մենք նաև մեր երեխաներին տալու ենք վստահություն, ինքնավստահություն, սեփական գաղափարներին հավատալու կարողություն, սեփական գաղափարները իրագործելու կամային հատկանիշներ ենք տալու։ Գրմի։ Է, գան։ Էջ մի աձի, խոր մի ռապ, սարդը գրգրբակ։ Սարդը ռապ։ Սարդը ռոբակ բակ։ Լավ, լավ։ Դասախոսություններից հետո մեր դիտած ներկայացումներին մենք արդեն ոչ որպես սովորական հանդիսատես պատկերացնում ենք, թե ինչպես են ստեղծվում էմոցիաները, ինչպես են խաղում արտիստները, ինչն է ճիշտ, ինչը սխալ, որտեղ թերություններ կան, որտեղ իմպրովիզ արվեց։ Լավ, գնամ տեսնեմ հետ կլուբ Նիկան Ֆուրդյանը, Չարու։ Դա։ Աու։ Դիտեի դուքան։ Էնդիկա։ Спасибо, пожалуйста, генац вале. Մտոգնայ։ Տարբերաբար դիտում ենք տարբեր ներկայացումներ, տարբեր ժանրերի, կլիներ կատակերգություն, կլիներ ողբերգություն, եւ ես իրոք բոլորից էլ տպավորված եմ, չնայած նրան, որ ես նայում եմ ոչ սովորական հանդիսատեսի աչքով, այլ օգտագործում եմ այն գիտելիքները, որոնք ստացել եմ դասընթացի ընթացքում։ Ներկայացումը միայն լուրջ չեն նայում, ներկայացմանը հետևելու ընթացքին էլ պիտի սովորեցնենք։ Ես աշխարհքումը այն միամ ջահել կնկապես մարդուն ջահելացնող ունչի չկա։ Այս ծրագիրը ինձ ավելի կողմնորոշեց, ես ցանկանում եմ դառնալ դերասանուհի թե ոչ, եւ մասնագետները դրանում մեծ հիմք ունեցան։ Դասերն պլյուս դասական ծրագրի շնորհիվ թատրոնը բավականին մեծ ներգործում ունեցավ իմ կյանքում, եւ ես դրա համար շատ շնորհակալ եմ նախագծի կազմակերպիչներին։ Նշեմ, որ այս ծրագիրը ուղղակի մի հատ մեծ առիթ էր, որպեսզի մեր երիտասարդները ոտք դնեն մշակույթ, մտնեն թատրոն, հասկանան թատրոնի բուն էությունը, թե ինչ է կատարվում վարակույներից ներս, ու ծանոթանան են բոլոր ոլորտներին, որոնք որ ներգրաված են հենց թատրոնի մեջ։ Շատ ուրախ եմ, անչափ ուրախ եմ, որ պիտի այս փոխանցման գործընթացը կատարեք։ Կրթական այս փուլը անցնելուց հետո նրանք կազմում են զույգեր, 60-ը դառնում են 30, ընտրում են թեմա, համաձայնեցնում են համապատասխան մասնագետների հետ եւ գնում են եւ իրենց դպրոցներում իրենց ընկերների համար որպես դաս ներկայացնում են։ Ես ու Այդան որոշել ենք, ես Լիլիան եմ, Այդան որոշել ենք դասախոսություն կազմակերպել դերասանի վարպետության թեմայով։ Կփորձենք մեր ստացած գիտելիքները փոխանցել մեր ընկերներին, մեր հասակակիցներին, եւ հուսով եմ, որ նրանց նույնպես շատ դուր կգամ։ Ընտրել ենք ընդհանուր թատրոն թեման ու ընդհանուր ներկայացնելու ենք այն, ինչ անցել ենք այս 5 օրերի ընթացքում։ Պատրաստել ենք մարդ եւ թատրոն թեման մեր դպրոցներում ներկայացնելու համար։ Պետք է մեր դասը լինի թատրոնի ու սերիալների մասին, այսինքն կոնկրետ թե թատրոնը ու սերիալները մարդկանց հոգեբանության վրա ինչ ազդեցություն են թողնում։ Դասական, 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 դասական։
Դասարան Պլյուս դասականը շարունակում է իր հաղթարշավը։ Թատրոնից տեղափոխվում ենք դպրոց, որտեղ աշակերտները իրականացնում են վերջին փուլը, այն է իրենք են դառնում ուսուցիչներ, իրենք են դառնում դասախոսներ եւ իրենք իրենց հասակակիցների առջեւ պիտի կանգնեն եւ պիտի դասավանդեն այն, ինչ սովորել են 5 օրերի ընթացքում։ Management անգլենից թարգմանաբար նշանակում է կառավարում եւ ցակել է to manage, կառավարել բառից, որն էլ իր հերթին ցակել է լատիներեն manus, ցերկ բառից, սա ամերիկյան տերմին է եւ line օգտագործում են ստացել 1930-ական թվականներին։ Մեր նպատակը հենց դա է, որ այս երեխաներին վարակենք ու դարձնենք թատրոնասեր։ Ռիչարդ Բարթոնն ասել է. «Դերասանն ավելի փոքր երևույթ է, քան տղամարդը։ Դերասանուհին ավելի մեծ երևույթ է, քան կինը»։ Թատրոն բառը ծագել է հունարեն թեատրով բառից։ Արմատը թեան է, որը նշանակում է տեսիլք։ Հունական թատրոնում հանդիսատեսը եւ հատկապես դերասանները միայն տղամարդիկ էին, անգամ կանանց դերերը տղամարդիկ էին կերտում։ Անկախ ժամանակներում է թե ոչ, ես պարտադիր պետք է հաճախեմ թատրոն ու ինձ ընձեռնված հնարավորությունը բաց չեմ թողնի, անպայման բոլոր ներկայացումներին կգնամ։ Այս շնորհակալագիրը հանձնում ենք ձեզ, փաստացի այսօր ձեր աշակերտները ձեզ համար վաստակեցին այս շնորհակալագիրը։ Շնորհակալություն եմ հայտնում, լավ սերունդ դասիրակելու մեծացնելու այս կարևոր գործի համար։ Իրոք այս միջոցառումը դասիարակում է մեր սերունդը։ Ես ցանկանում եմ խոսքս ուղղել մեր մյուս աշակերտներին, տեսեք ձեր ընկերները ինչ հաջողությունների են հասել եւ ցանկանում եմ, որ սա լինի ձեզ համար օրինակ, լավը ընդունելու, լավը կերտելու օրինակ, եւ ես վստահ եմ, որ մյուս անգամները նրանց փոխարեն դուք կլինեք։ Շնորհակալ եմ ձեզ, որովհետեւ նմանատիպ միջոցառումները վստահ եմ, որ երեխաների միտքը զարգացնելու, ազատություն տալու լավագույն օրինակն են հանդիսանում։ Բարև ձեզ, հարգելի ուսուցիչներ, աշակերտներ, տնորեն։ Ամենաշատ հաղթողները եղան 184 դպրոցից, եւ սա այն դեպքն էր, երբ քանակը որակ էր։ Ես դրա համար շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիդ, եւ ուզում եմ ծրագրի կողմից եւ թատրոնի կողմից հատուկ շնորհակալագիր հանձնել տիկին Մարիամ Կիրակոսյանին դպրոցի համար։ Շնորհակալություն, որ այս տեսակ երեխաներ եք տվել։ Նրանք արդեն դարձել են մեր մասը, նրանք 1 տարի ունեն ազատ մուտք Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոն, ոչ միայն իրենք, այլ նաև իրենց հետ կարող են բերել 1 հյուր անվճար սկզբունքով, եւ ես խնդրել եմ մեր աշակերտներին, որպեսզի իրենք իրենց ընկերներին, իրենց դասընկերներին բերեն թատրոն։ Փորձենք այս ընթացքում թատրոնը, թատերարվեստը ավելի խորքային ճանաչել։ Այդ 5 օրերի ընթացքում, որը որ մենք անցկացրեցինք, ստացանք բազում գիտելիքներ, որը մեզ հետագայում անպայման պետք կգան, եւ այդ ամենը փորձելու ենք այսօր կիսել ձեզ հետ։ Շեքսպիրը ասում էր, թատրոնը հայելի է։ Պատկերացրեք, ես խաղում եմ ինչ որ դերեր, եւ դուք հայելուն նայելիս տեսնում եք ձեր կյանքից ինչ որ իրադարձություն եւ տեսնում եք ձեր եսը։ Դրաման պատկերում է մարդկային կյանքի իրավիճակներ, առօրյա իրադարձություններ։ Դրամայի գլուխգործոցներ կարելի է անվանել Շեքսպիրի Համլետը, Սոփոկլեսի Էդիպուս արքան եւ այլ շատ ու շատ գործեր։ Ռավելությունները լավագույն ոլորտի լավագույն մասնագետների հետ շփվելն էր, հենց շատ լավ ընտրված մարդիկ, ովքեր մեզ իրոք իրենց ասելիքն ունեին մեզ, եւ այդ ասելիքը իրոք շատ լավ հասցրին տեղ։ Իմ տնօրենը ասում է, ես իրազում եմ հայտնվել մի այնպիսի միջավայրում, որտեղ ես միայն կլսեմ։ Ես այս ծրագրի ընթացքում այդ վիճակում եի եւ ես լսում եի ու ես հաճույք եի ստանում։ Երբ որ երեխաները վերադարձան, ասացին ընկեր Կիրակոսյան, մենք չենք ուզում վերջանային այդ դասերը։ Մենք անընդհատ ուզում ենք լսել իրենց, ուղղակի լսել։ Այսինքն դա պարտադրված չի, որ իրենք պարտադրված ընկնդիրներ չէին։ Իրենք հաճույքով էին լսում, որովհետև գիտեին, որ լսելուց հետո բան է սովորելու։ Ու մենք էլ դրանից դասեր քաղեցինք։ Այսուհետև մեր դասերը կառուցել այնպես, որ երեխաները հետաքրքիր ընկնդիրներ լինեն։ Կարճ ժամանակը, որ առիթ ունեցա ձեզ հետ շփվելու,
ինձ շատ ոգևորեց։ Շնորհակալ եմ այս նախաձեռնության համար նախարարությունից և բոլոր նրանցից, ովքեր սիրով նվիրվեցին այս գաղափարին և նախաձեռնությունը կայացավ։ Ամենակարևորը, որ ձեզ հետ շփվելով ես հասկացա, որ մեր վաղվա օրը շատ լավ է լինելու, շատ լավ երեխեք եք, Աստված ձեզ օրհնի և բարի երթ, ընտրեք ձեր մասնագիտությունը և ազատ եղեք ամեն ինչում, շնորհակալ եմ։ Դե, սկսենք, Տաթև Հարությունյան, Անգելինա Օսիպյան, Գայանե Թամարյան, Գայանե Խաչատրյան, Նունե Դավթյան, Միլենա Եղիազարյան, Հրաշալիա, մեր ամենակրտսեր մասնակիցը, չէ՞ կարծես։ Ծրագիրը կայացած է, սա փաստն է, սա ոչ թե իմ բառերն են, այլ սա փաստն է, այն իրականությունն է, որ մենք այսօր տեսնում ենք Երևան քաղաքում, Հանրապետությունում, այս ոգևորվածությունն է։ Քանի 100 աշակերտ նախքնության միջոցով, հետո նրանցից ընտրված մի քանի տասնյակը հնարավորություն ունեցան հասկանալու, արդյոք ուզում են դերասան դառնալ, արդյոք ուզում են թատրոնով զբաղվել, արդյոք ուզում են այս ոլորտում ընդգրկվել։ Ծրագիրը արված է սիրով, այս ծրագրի էությունը լույսն է և սերն է, որովհետև կրթությունը, իմացությունը դա լույս է, դա սեր է, սա է ապագան և սա է նոր սերնդի ճանապարհը։ Սա հնարավորություն է ստեղծում, որ այս ուղղությամբ սիրով գնալ, մարդը եթե սիրով է մի գործ անում, ավելյալ արժեքը շատ ավելի մեծ է, քան պարզապես այն ժամանակ, երբ որ դա անում է, օրինակ, բարձրագույն դիմաց։ Հենց 2020 թվականի ընթացքում կազդարարենք համապետական դասարան պլյուս դասական ծրագրի սկիզբը, այնպես որ մեզ սպասեք, մենք գալիս ենք։